Ողջույն, ձեզ հետ Աննան է եւ այսօր խոհանոց.am-ի եթերում որոշել եմ պատրաստել պիրոգ։ Ես ուղղակի վստահ եմ, որ մեր հայ տնային տնտեսուհիները ողջ ամառվա ընթացքում պատրաստել են ջեմեր, զանազան տեսակ-տեսակ ջեմեր են պատրաստել եւ առաջարկում եմ փորձել այս բաղադրատոմսը, որովհետեւ այսօր օգտագործելու եմ ջեմ։ Եվ այսպես հիմա ներկայացնեմ բաղադրիչները։ Ավելի ճիշտ մի վարկյան կսպասեմ, մինչև դուք բաժանորդագրվում եք խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին եւ անպայման սեղմեք զանգակը, որպեսզի մեր բոլոր տեսանյութերը ձեզ հասանելի լինեն։ Դուք բաժանորդագրվեք, քիչ անց կանցնեմ բաղադրիչներին։ Մեզ հարկավոր է ալյու 400 գրամ, կարաք է մեզ հարկավոր 200 գրամ, ջեմ եմ օգտագործում, ես օգտագործում եմ դեղցի ջեմ 450 գրամ, ձու է մեզ պետք 3 հատ, փխրեցուցիչ կես թեյ գդալ և 1 պտղունց աղ, մի քիչ վանիլին և 1 ճաշի գդալ շատ սառը ջուր։ Սկսենք խմորից, որովհետև միջուկը արդեն պատրաստ է, և այսպես խմոր պատրաստելու համար թասի մեջ լցնում եմ ալյուրը, և շատ կարևոր է, որ այս խմորը պատրաստելու համար բոլոր բաղադրիչները սառը լինեն, այսինքն սառնարանից անմիջապես հանում ենք սառնարանից և սկսում ենք պատրաստել։ Եվ հիմա պետք է քերեմ կարաքը, խոշոր քերիչով քերում եմ և աշխատում եմ շատ արագ քերել, որ կարաքը չհասցնի հալվել և փափկել։ Թաթախում եմ ալյուրի մեջ և շատ հեշտ քերում եմ և շատ արագ է պատրաստվում խմորը, շատ հեշտ է պատրաստվում և ընդհանուր հետո մեր թողարկման վերջում կտեսնեք, թե ինչ շքեղ տեսք է ունենալու մեր պիրոգը։ Վերջ կարաքը քերեցի, հիմա այսպես սկսում եմ շատ արագ տրորել, որ ստանամ փշուրներ։ Հիմա ավելացնում եմ փխրեցուցիչը և աղը, ավելացնում եմ վանիլինը և մեկ անգամ եմ խառնում։ Փխրեցուցիչը, վանիլինը և աղը փշուրներին միացնելուց հետո ավելացնում ենք խմորի մեջ 2 հատ ձու և սկսում ենք ձեռքերով խառնել։ Մի քիչ խառնում եմ և խմորի մեջ պետք է ավելացնեմ ջուրը, ջուրն էլ պետք է շատ սառը լինի, նույնիսկ ես սառուցի կտոր եմ ձեր ջրի մեջ, որ հանկարծ չտաքանա, և ավելացնում եմ 1 թեյ գդալ, 1 ճաշի գդալ ջուր։ Եվ հիմա իմ խնդիրն է լավ տրորելով այս բոլոր փշուրները միացնել իրար և ստանալ խմոր։ Սկզբում թվում է, թե այս փշուրները իրար չեն միանա, բայց հունցելու, տրորելու ընթացքում ձեռքերի տաքությունից կարաքը կհալվի և կստանանք լավ խմոր։ Ահա, 5 րոպե ունցելուց հետո ունենք այսպիսի պատկեր, տեսեք, արդեն խմորը միացել է իրար, ավելի ճիշտ փշուրները։ Հիմա պատրաստի խմորը թողնում եմ սեղանի վրա, այսպես փակում եմ թասով և թողնում եմ հանգստանա 20 րոպե, 20 րոպեից արդեն մեր պիրոգը կձևավորենք և կթխենք։ Խմորը արդեն լավ հանգստացել է, հիմա խմորի 1/4 մասը, մոտ 1/4 մասը առանձնացնում եմ, սա ես հետո օգտագործեմ, իսկ մնացածը պետք է բացեմ, կլոր պետք է բացեմ, մի փոքր ալյուր սեղանի վրա և բացում եմ, ասկում տեսեք, բացում եմ և այսպես տեսք եմ տանիս ձևավոր կլորը։ Շատ փխրում պիրոգ ենք ստանալու։
Ահա, խմորը վառեցի, հիմա ջեղոցի կապակին ուղարկում սենթրում և խմորը տեղափոխում եմ յուղատղտի վրա, այստեղ և հիմա բացում եմ այս մնացած խմորը, նորից բարակ շրտով բացում եմ, ահա, այս խմորն եմ բացեցի, հիմա այս խմորից պետք է ստանանք այսպիսի բարակ ժապավենք։ Սովորական դամակով պրավում։ Հիմա վերցնում եմ ջեմը և լցնում եմ խմորի լցնումը, լցնում եմ և տարածում եմ և ամբողջ մակերեսով տարածում եմ, բայց տեսեք եզրերի չեմ լցնում։ Ջեմը հավասարաչափ տարածելուց հետո այս ժապավեններով պետք է ձևավորենք սեղմում ենք խմորի եզրերը, որ անկարդ պետնենք մտացքում չարանցնան։ Եվ երկրով շարկը այսպես խաչուփաչ ուզեք վանդա, ուզեք խաչուպած, հիմա դանակով հեռացնում են այս ավելով կտորները, ժապավենների կտորները։ Եվ հիմա տեսեք այսպես ծախում են և սեղմում են։ Որ թխվելու ընթացքում ջեմը դե իհարկե պետք է սկսի եղան մի քիչ պտարքանա և որպիսի տիրոգից դուրս չգա, այսպես մի քիչ բարձր եմ խմորի եզրերը։ Ահա, հիմա երբ որ արդեն տիրոգը ձևավորված է, վերցնում ենք տերնոցը և կսում են խմորը, սվելու են և այդ շապավենների և մեզ եզրերի, որպիսի թխվելու ընթացքում լավ կարմելի խմորը և լավ կերևանությունը։ Ահա և վերջ պիրոգը կարող իր տեղափոխել ջեղոց, որը ես նախապես տաքացրել եմ 180 աստիճան։ Եվ թխելու ենք երևի 25-ից 30 րոպե, այդ ընթացքում պետք է, որ խմորը պատրաստ լինի, թե ինչ տեղափոխեմ ջեղոց և քիչ անց ձեզ կներկայացնեմ այսօրվա իմ աշխատանքի արդյունքը։ Եվ այսպես պիրոգը արդեն պատրաստ է, դուրս եմ բերել ջեղոցից, սառեցրել եմ և հիմա կարող ենք կտրել, բայց ասեմ, որ այստեղ մեկ հատ ժապավ են պակսում։ Կտրեմ այս գեղեցիկ մասը, փխրուն խմոր է շատ ստացվել, շատ փխրուն, ահա, շատ հաջող, հարմար տարվա այս եղանակին տաք թեի հետ վայելելու, այնպես որ մի անտեսեք այս բաղադրատոմսը, պատրաստեք տանը և վայելեք։ Եվ վերջում ևս մեկ անգամ եմ հիշեցնում, որ կարող եք բաժանորդագրվել խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին և անպայման սեղմեք զանգակը, որպիսի մեր բոլոր տեսանյութերը ձեզ հասանելի լինեն, լայքեք մեր տեսանյութները և թողեք ձեր մեկնաբանությունները, իսկ ձեզ հետ, ինչպես միշտ Աննան էր, կհանդիպենք հաջորդ անգամ և նորից համեղ բան եք պատրաստելու, մնացեք մեզ հետ։